մեր համայնքային կյանքի մեջ եւ նաեւ թեմական մեր կյանքի մեջ, որպեսզի հնարավորինս կարողանանք երիտասարդներին ոչ միայն մեր եկեղեցու, մեր ծուխի, այլ նաեւ ամբողջ թեմական, այսինքն երեք ծուխերի երիտասարդներին փորձելու համախմբելու Աստծո Սարգսի տոնակատարության այս առիթով։ Ես դեռ արդեն 1.5 տարի է այստեղ, իմ գալուց առաջ էր, որ այդ ձեռնարկը իրականացվել էր։ Այստեղից այո, երիտասարդներ էին այցելել, մեկնել Սիդնեյ եւ մասնակցել էին Սուրբ Սարգսի միջոցառմանը։ Այս տարի էլ փորձեցինք համատեղ ինչ-որ ծրագիր անցկացնել, բայց նորեն այդ հեռավորության դժվարությունները կան ապագայի մեջ, բայց անշուշտ նպատակ ունենք հնարավորինս ավելի մեծ այդպես թեմական միջոցառում կազմակերպելու երիտասարդական։